հասարակությունն նկատում է ակնհայտ վերահսկողության բախացը։ Այս ամառոցները հասարակական մարդկանց հայտնվել է բավականին դժվարին տարածքում։ Հասարակական հարցաբանելով ես նկատում եմ իդեալ թե հասարակական կազմակերպությունների երկը զանգվածային վերահսկողության միջոցներ։ Ըստ էության, համա թե արտաման մենք հանդիսանում ենք աշխարհի մաս։ Հայաստանը որպես պետություն եւ աշխարհում տեղի ունեցող պրոցեսները ժամանակակից կյանքում չեն կարող մեր կողմից մնալ աննկատ։ Եվ երբ հայաստանյան ըստ էության պետական կառույցների կողմից ինֆորմացիայի բացը առաջանում, տեղեկատվության բաց, մենք բոլորս ստիպված ենք այլընտրանքային տեղեկատվության ապրելիք ունենալ։ Եվ ըստ էության Ռոսկոնտրոլ լի կողմից իրականացված հետազոտությունների հրապարակումը մեծ հետաքրքրություն առաջացրեց թե ամբողջ հասարակական աշխարհի համար, թե մեդիայի, թե քաղաքացիների եւ թե հասարակական կազմակերպությունների։ Ըստ էության խախտումներ էին հայտնաբերվել ռուսական ընկերության կողմից, ինչպես պարային, այնպես էլ ոչ պարային ապրանքների շուկայում, որոնց մի ակնկալում շրջանառում են այնպիսի բրենդերի անուններ, որոնց իրացումը արդեն Հայաստանի Հանրապետության առաջ։ Խախտումներ էին հայտնաբերվել ինչպես լրացով մաքրո միջոցների շուկայում, ինչպես կոսմետիկ տարբեր միջոցների շուկայում, այնպես էլ բարենային ապրանքներից հատկապես կաթնամթերքի, մսամթերքի եւ գազավորված ուտելիքների շուկաներ։ Դերևս սրանք մեծ արդյունք ստացան իրականության մեջ։ Ես ուզում եմ իսկապես բոլորս կարողանանք հա ճիշտ ընդունել այս ամեն ինչը, որ ես հիմա ասեմ, ինչը որովհետեւ սպառողի շահի պաշտպանության մեջ առանձին բավարարիչ է նաեւ սպառողների խոճապի մեջ չգցելը, բայց նաեւ շատ կարևոր կոմպոնենտը նախապաշարության սկզբունքը, այսինքն երբ մենք իրականում բարձրացնում ենք արտա պրոբլեմների մասին, եւ ըստ էության պետական վերահսկողությունը ոչ թե իրականում պատմում է արտա աստերի ուղղությամբ կատարված աշխատանքների մասին, այլ փորձում է ուրեմն առաջել փաստի արտահայտությունը, սա խորացնում է միայն ուժը։ Դերևս ես ուզում եմ խոսել մոդելներից, ինչի մասին շատ երկար ժամանակ խոսել եմ, պետական վերահսկողություն եւ հասարակական վերահսկողություն։ Ըստ էության ժամանակակից քաղաքական աշխարհում, եթե երկու կառույցներն են նպատակաուղված գործունեություն են իրականացնում, ի նպաստ սպառողի ջարի պաշտպանության եւ ըստ էության վերնին գործառույթը, հա, վերահսկողություն գողել է դիտում, այս երկու կառույցները մեր մասած չեն կարող իրար հետ լավ հարաբերություններ չունենալ։ Ցավոք սրտի մեր երկրում այս պրոցեսը չի գործում։ Ավելին ասեմ, հա, հասարակական վերահսկողությունից հետո պետական վերահսկողությունը սկսում է երկել գործող աստերը եւ ոչ թե դրանք մեկ կարող։ Եվ ըստ էության հասարակական հարցում ուրիշ ոչինչ չի մնում, քան ուղղակի երկար կռիվներ մղել ապացուցելու համար, որ ինչ ասվել է ասել է ճիշտը։ Ես չեմ ուզում առանձին դեպքերի առնվազն, բայց եթե պատմական, հա, շրջայցանեք, տեսնենք, որ երբ հասարակական կազմակերպությունները ոլորտային ուսումնասիրություն են անում եւ համակարգային ապահովների մասին խոսում, պետական կառույցները սկսում են առաջարկել։ Ինչա գործում Ռուսաստանում հասարակական հարցը կարողանում է իրականում վերահսկողություն իրականացնել, որովհետեւ պետական հարցը ոչ թե չի խոչընդոտում, այլ նպաստում է։ Այսինքն, երբ որ հասարակական հարցը բարձրացնում է արտա խնդրի մասին, պետությունը վրա չի հասնում ապացուցելու համար հակառակ։ Ավելի, նրանք բոլորը վերահսկողություն իրականացնում են։ Եվ ըստ էության պետությունը չի տարանջատում, թե ով է հայտնաբերել այս հարցը եւ մեր մասած խանդային մեխանիզմը չեն գործում։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, թե իրականում ինչպիսի վիճակ է մեր երկրում։ Առաջինը, որ պիսի խոճապ ճառաչապեն, ասենք, որ պարտադիր չէ, որ այն վտանգները, որոնք եղել են Ռուսաստանում, լինեն նաեւ Հայաստանում, ասենք ինչու, որովհետեւ իրականում գործ ունենք, երբ որ խախտում ենք հայտնաբերվում, խախտումը հայտնաբերվում է կոնկրետ խմբականակ։ Այսինքն ամենևին պարտադիր է, որ նույն խմբականակը իրացվի եւ նույն հարցումը Հայաստանի հարավում տարած։ Բայց ցավոք սրտի նախազգուշավորության սկզբունքներից ելնելով, քանի որ չի իրականացվել որևէ աշխատանք, որը երկի ապարատը, մենք չենք կարող պնդել, որ այս վտանգները հայաստանյան շուկան չեն։
Ըստ էության, եթե Ռուսաստանում մեկ կառույցը իրավասու է ցանցում, հա, իրավական ցանցում վերացկել տեսնում, դա ոչ բարային ապրանքներ է, մեր երկրում մեր իրականության մեջ այս ֆունկցիաները կիսված են երկու պետական ապարատների միջև, ոչ բարային ապրանքները, դրանք վերադասվում են էկոնոմիկայի նախարարության շուկայի վերահսկողության կողմից, սննդամթերքի վերահսկողությունը իրականացվում է սննդամթերքի անվտանգության պետական ծառայության կողմից։ Հիմա ըստ էության հասկանանք ինչու են պետական վերահսկողության շրջանակներում, որպեսզի ավելի պատկերավոր լինի, թե որն է այս իրական խճապի վաճառքը։ Էկոնոմիկայի նախարարության շուկայի վերահսկողության պետական տեսչությունը չի կարողանում ըստ էության վերակազմակերպել ավելի քան 4 ամիս։